աշխարազորը ոչնչացնել հնարավոր չի ճշգրիտ ձեռքերով, որտեղ աշխարազորը դա ժողովրդի մի մասն է եւ ծրված է լինելու, եւ իրեն ճշգրիտ հարվածները այս ապարդյուն Ամերիկայի բանում Աֆղանստանում լինելը եւ Իրաքում եւ Սիրիայում ինչի՞ չէ, իրենց այսպես ասած Հավայի կրակոցների բանը հենց այն էր, որ իրենց դեմ կռվում էր աշխարազոր, ոչ թե ռեգուլյար բանակ, հրթիռներով, տանկերով եւ այլն եւ այլն, եւ աշխարազորի դեմ այդ ճշգրիտ զենքերը ոնցորթ է անզոր են, աշխարազորը ոչնչացնել անհնար է, եթե գենոցիդ չես անում, միայն ու միայն գենոցիդն է, որ աշխարազորը կարա ոչնչացնի։ Մենք բայց մենք պատրաստ ենք նույնիսկ Թուրքիայի փլվելու դեպքում թեկուզ Ղարսի նահանգն ու Սուրմալուն վերցնենք, մենք պարտավոր ենք դա անել, բայց մենք պատրաստ ենք դա անել։ Նույն ձևով Ադրբեջանի Հանրապետությունը, եթե Թալիշների ապստամբություն եղավ, դրանից հետո վարվիտ Ավարիստանը, Լեզգիստանը, Թաթերը գլուխ բարձրացնեն եւ լրիվ մասնատվի մի 15 մասի, մենք պատրաստ ենք օգտվել դրանից, Հադրութը վերադարձնել, Հադրութը, ջրականը վերադարձնել, ասենք վարանդան, Կովսականը, այնտեղ քարվաճառը, իդեպ թանկագին հայեր, մանավանդ այն ախմախներին եմ ասում, որ ասում են քարվաճառը դա քելբաճարա, այ ախմախներ, ուրեմն երբ որ Շահ Աբասի ժամանակ դատարկվեց Գեղարքունիքը եւ մասսայական ասենք համարյա լրիվ դատարկվեց, համարյա մասսայեր մնաց անտարային զոնան, Լորին եւ Տաուշը, քարվաճառի հայկական իշխանությունը դեռ 150 տարի գոյատևեց, մինչև ռուսների գալը 1750 քանի թվին, ռուսների գալուց մի 50 տարի առաջ չդիմացավ ինքը, քարվաճառի իշխանությունը 150 տարի դեռևս հայկական էր, ինքը ավելի հայկական աղե քամ Մարտունին, Գավառը, Սևանը, ինքը ավելի հայկական է, ուղղակի ցարական իշխանությունները, երբ որ ասենք սկսեցին մեր համար քիչ թե շատ բարենպաստ պայմաններ ստեղծել Գեղարքունիք վերադառնալու, քարվաճառի վերաբերյալ այդտենց կարծիքներ չունեին, որ պետք է այնտեղ հայեր ապրեն, այդքան բան։ Մի խոսքով շատ հավանական է մեծ պատերազմ, որից թե կարող ենք շահած դուրս գալ, թե կարող ենք պետությունը կորցրած դուրս գալ, այսպես է։ Միանշանակ կարանք ոչնչանանք, եթե էշենք, իսկ եթե էշ չենք, մարդ ենք, ու ասենք պատճառը հետևանքային կապերը մեր գլխի մեջ կարա ասենք կառուցվի, եւ մենք հասկանանք, որ ցանկացած ակտիվ գործողությունների բարենպաստ, անբարենպաստ, ոչ մի ակտիվ գործողություններ, մեկ դու պիտի պատրաստվես տարբեր կատակլիզմների, տարբեր վատագույն սցենարներ մշակես ու չես օգտվելու վրա աշխատես, դու միշտ շահող դուրս կգաս, Իրանը տապալվի թե Թուրքիան տապալվի, կործանվի Իսրայելը թե ասենք կործանվի Չինաստանը, եթե դու պատրաստ ես, սա լավ անելու, եթե դու պատրաստ չես, ոչ մի լավ բան մեզ չի սպասում, հիմա ողջ մնալու արվեստ կազմակերպությունը զբաղված է պատրաստվելով, իսկ դու ցանկալի պատրաստվող հայր, դու պատրաստվում եք, այսքանով վերջ, բարո մնաք, հաջողություն։